Karol, Jerkis, jis mi burnem ko, oi, jis mi cilnem ko arti, jis mi zaknem ko azgi, hajeni. Գիտեն, հիմա ուղղակի շատ խնդիրներ ունեմ մենք։ Դրա համար ես ավելի շատ կուզեի, որ շուտ գրանցվենք հայկականի, էլի։ Դրա համար, որ արդեն հայկական որ գրանցվենք, մեզ համար արդեն ամեն ինչ հեշտ է լինելու, հա մաման կարա գործի մտնի, էլի տենց բան կարա լինի, բայց առանց հայկական գրանցումի ինքը չի կարող բուժ բանանի, ես էլ չեմ կարող։ Դա ուզում եմ մաման շուտ բանան, բայց դե գործերը կամաց-կամաց գնում եմ։ Որ մեծանան ես կարամ մաման գնամ, ընդի հայկաններս տեսնեմ, դե բաներ կարամ, բայց հիմա ես փոքր եմ, եթե գնամ, ընդե պիտի թազու սկսեմ ամեն ինչ, որ դպրոցում պիտի առաջին դասարանից մտնեմ, էնպես-ենպես էլ ես արդեն մեր տարով ուշացել եմ, ընդե որ առաջին դասարանում սովորել եմ 6 տարեկանում, ստե եկել եմ 7 տարեկանում, ու ես եկել եմ ու 7 տարեկանում եմ եղել, հետ էլ մի տարի ուշացում եմ, չէ նշանակում, դրա համար էլի։ Ստե խանութ կա, բայց ստե կանել է բան չի, հա ենց աղմաղ ենց, եթե ունեք միջեն ես ուզում գրնես առնես, բայց ոյնակ արև տուր կամ էլ ոյնակ կուշիկ, մուշիկ ենց առնելու շոր կամ էլ մի տենց հարցերում մաման պիտի անպայման գնա ստեղի, որ գնա ընդյա ուշ տեղից առնել, այսիքն իջի բանում, դիլի ճանում, այդ են ստեղերում պիտի գնա առն կաղպինց։ Սիտր հեռանարը շատ ուշ բարա, ավտո գտեն այսիքն։ Հատ մարդ կա, որը տանը լիկը կիրկեր կան էլ է, համայկական հանգուցական։ Ես էլ հայկական եմ, որ հայկականը վերջացնեմ, այիկն է ասել էր, առաջինը բարակից սկսի, հետո արդեն հաստ գիրկի ես կուրսնի, պետ չէ առաջ անգամ հաստ գիրկ կուրսնել, էլ է, ես էլ բարակ գիրկի վերջացնել, միատ մեզ հաստ ու պատրազնների գիրկը մզև, ձին հայկական պատմությունների, ուշտ է ենց հետյատները, հետյատները ես արդեն կարծացել եմ, մանկոցին անցել եմ, որ ընձև ես արդեն պատան ու ժամանակը, մոգոր ու լիկը խաղալիքներ ենք ունեցել, միշտ ասակա ասել առ, ու պապան էլ ամենոր առել, այլ է իր ամա, գործից վերադառնալուս խաղալիքներ ունեցել, հիմա տունը լիկը խաղալիքներ է։ Այսիք իմ հայրիքն է, սա էլ է հայրիքը, սա էլ հայրիքը, այս էլ գիտեք ով է, սա պան, մեր առաջվա պրեզիդենտն է, նահագան, Մոնղոլիայի նախկին նահագան։ Ստե օդը լավն է, ընդ է մշկ չկա, սենց կանաշները շատ չկան, ստե օդը մաքուր է, ընդ է կանաշները շատ է, ստե տաքուր է, այս Մոնղոլիայի ճուխտա դրա մորը դենց։ Չոր դասարանը ես 4 տարի ում է անսախ հին է եղելա, միայն նկարչությունը, ոյդ է ես լավ էի նկարում, դրանը նկարչությունը լավ է։